Բարդիրոջը։ Բարաբերում է եկնավոր թակավորը։ Մենք բոլոր այստեղ գտնվողներս ես ուզում եմ, որ մի կարևոր, շատ կարևոր բան հասկանանք, որ մենք բոլորս այս երկրավոր կյանքի մեջ հովեկներ ենք, պանդուխտներ ենք, օտարականներ ենք և անցողիկներ ենք։ Եվ մեզանից ոչ մեկը այս երկրի վրա հավիտյան չի մնալու, այս երկիրը ինքն էլ չի մնալու, բարեկամներ, որովհետև այս երկիրը մի վայր է, որտեղ ամեն մեկը պետք է իր ճիշտ ընտրությունը կատարի, իր ճիշտ ընտրությունը կատարի։ Եվ երանի նրան, որ իր ճիշտ ընտրությունը կատարում է, այսինքն Տեր Հիսուսին հանդիպեմ, նրա հետ հավորդ լինեմ և իր հավիտենական ընտրության հարցը լուծեմ։ Այս մենք փոքր հատված հանեցինք այն բոլոր ծառայություններից, որ այս օրերի մեջ պատերազմի օրերից սկսած արել ենք, անում ենք ու պիտի անենք։ Երբ որ մի 3 օր առաջ այս համարը կարդացի, շատ եմ կարդացել, ասեմ մի 40 տարի այս գիտականը կարդում եմ և ամեն օր Աստվածաշունչ ինձ համար նորություն ալում։ Եվ ամեն օր զարմանում եմ և ապշում եմ, թե ոնց կարա մարդ այս խոսքերը այսքան վաղ կարդա ու չիմանա։ Եվ այն զարմանքը սրա մեջ է, որ Աստծո հոգին մարդու հոգի չի։ Եվ նա անընդհատ նորոգությունից մեծ նորոգություն է տանում, զորությունից զորություն։ Եվ երբ որ կարդացի Կորինթացիս 15-րդ գլխի 9-րդ խոսքից 10-րդ խոսքը, ստեղ Պողոս առաքյալը վկայություն է տալիս իր մասին և այսպիսի խոսքեր ասում, որովհետև ես առաքյալների հետինն եմ, որ արժանի չեմ առաքյալ կոչվելու, որովհետև Աստծո եկեղեցին հալածեցի, բայց Աստծո շնորհքով եմ ինչ որ եմ, և նրա շնորհքը, որ ինձ անում է, ունայն չեղավ, այլ նրանց ամենից ավելի շատ աշխատեցի, սակայն ոչ թե ես, այլ Աստծո շնորհքը, որ ինձ հետ է։ Առաքյալը շեշտում է նախ, թե ինքը ով է եղել։ Ասում է, ես անարժան մարդ էի, Աստծո եկեղեցին հալածում էի։ Եվ երբ որ ես հիշում եմ իմ երիտասարդ տարիները, ամոթ եմ անում, ուրեր եղբայրներ։ Ինչի համար է ամանչեմ, որովհետև ես այս եկեղեցու ժողովրդի գլխին շատ չարություններ էի անում։ Հիշում եմ, խեղճ Ժորժ Ախպոր մոտոցիկլը, բենզաբակը բացեցի, ավազ է լսրել մոտոյի մեջ։ Ես խեղճ մարդը խոդ չի ինում։ Կոլիկ աղբերը Մոսկվիչով եկել էր մեր դռանը կանգնել, մեխը վերցել եմ ու սաղ մաշինին սենց քերզել, մաշինը որ սաղ քերզես։ Այն մյուսը ավտոն կայնացնում էր, ակներն էի ծակում, մեխ էի դնում պագրիշկեքի տակ։ Գնում էի դպրոց, լուսահոգի Դավիթ աղբերը իմ հարևանն էր։ Գնում էի դպրոց, ժողովրդին երեխեքին ծեծում էի, ինձ էին ծեծում, ասում էի հավատացյալները լուսերը հանգցնում են, տարբեր բաներ են անում։ Հիշում եմ մի անգամ դասարանցիներից ես մի երկու հոգու բերել եմ, մեր տան հետևին էր ժամանակ դեռ այն զալը, որ մի արմենանք մնում են այդտեղ դատարկ էր, իրանց դեմում կանգնացրեցի, ես գնացի կողքով եկա, ասի լսերը խառնել են, հանգցրել են իրար հետ ինչ անօրինություն են անում։ Այս երեխեքին հետս տարա, մի ասում եմ, այս հավատացյալներին Վահանն էր հովելի տղեն, ասում եմ սենց են, նենց են, ու անարգում եմ։ Սանցել ասում եմ, դուք էլ տեսակ չէ, որ սենց բաներ եղել, հա, ասում են տեսակ։ Եվ ասում Տեր Աստված, ոնց այդպիսի հրեշին դու ողորմություն արեցիր, ոնց փոխեցիր և քու տան մեջ դրեցիր, որովհետև մարդը ոչ մի բան չունի, ժողովուրդ չէ։ Եվ Տերը ողորմություն արավ անարշաններից։ Եվ շատ հաճախ, երբ որ մարդը ինչ-որ մի բան անում է, ինքը մտածում է, որ դա իր շնորհքն է, իր ուժն է, իր խելքն է։ Եթե լավ է քարոզեմ, լավ է ծառայեմ, եթե լավ մայր է ինքը, եթե լավ հայր է, եթե ինչ-որ լավ ուսումի է հասել, լավ պաշտոնի է կամ ինչ-որ լավ ունեցվածքի տեր է, դա ինքն է, որովհետև ինքը լավն է, ինք ուրիշից առավել է եղել։ Բայց մոռանում է, որ այն ինչ-որ մեր կյանքի մեջ կա, դա մեզանից չի։ Ինչ որ մենք ունենք, դա մեզանից չի, և ինչ էլ որ դա եղել է, դա մեր շնորհը չի, դա Աստծո բացառիկ ողորմությունն է, որ Աստված մեզ ողորմացել է։ Եվ մի ուրիշ տեղ շարունակության մեջ առաքյալն ասում է, շնորհակալություն եմ հայտնում Տիրոջը, որ անպիտանիս հավատարիմ սեպեց իր տան մեջ տնտեսություն անելու, իր տան մեջ սպասավորություն անելու։ Քուրեր եղբայրներ, այստեղ ամեն մեկս, որոց նստած ենք,
Աստծո բացառիկ շնորհն ու ողորմությունն է, որովհետև դրսեն աշխարհի մեջ մեզանից միլիոն անգամ, միլիարդ անգամ ամեն ձևի առավել լավ մարդիկ կան, ամեն առումով մեզանից լավ մարդիկ կան, բայց Աստված մեզ ողորմած, բայց Աստված մեզ անպետներից ողորմած, հավատարիմ սեպեց, բերեց նստացրեց իր տան մեջ, բերեց նստացրեց իր ժողովրդի մեջ եւ մեր միջոցով ուզեց իր փառքը ցույց տա։ Դա համար մենք պետք է լուրջ հասկանանք։ Այս վերջի անգամ, երբ որ Ղարաբաղ էին գնում, կարելի ասել նորից մահվան շուկով գնացի։ Եղբայրներից մեկը մի հասավայ Արտակ ջան, արջալը տեք էլա քուր։ Հերիք չի ասավ, արջալը տեք էլա։ Ասեցի ախպեր, գա չգա, Տերն ասում պիտի գնանք։ Գիտեք ժողովուրդ ջան, Դավիթն ասում է, որ ասում է հոգիս բռնից մեջ դրված, եւ ասենք ես Փառք ասում է, այս եղբայրները երիտասարդները, որ գալիս են, ես ավելի շատ իրանց համար եմ վախեմ, քան ստեր, ես էլ տան 60-ին մոտենում եմ, արդեն իմ կյանքը ապրել եմ, լավ թե վատ, բայց իրենք ջահել են, դեռ երեխեք, ծաղոր են, միշտ ենք տղես կռիվ անում հետս, ասոս, պապ ինձ էլ տարակ բալ ասում, բլա գոնյա դու մնա, մենք գնում ենք աղբորդ հետ, գոնյա մեզանից հետո տանը մինը չմնա, եթե մի բան լի, ժողովուրդ ջան, այն ինչ որ արել ենք փառք Տիրոջ է, դա մեր շնորհքը չի, բոլորիդ Աստված օգնի, ես շնորհակալ եմ բոլոր քուրերից, եղբայրներից, որ ով ինչ կարեցել է արել է, գիտեք, ամեն մեկը մի բան կարեցել է արել է, մեկը ֆիզիկապես է օգնել, մեկը նյութապես է օգնել, մեկը աղոթներով է օգնել, մեկն է չարախոսելով է օգնել, դա լավ, գիտեք, որովհետև եթե ձևի մարդիկ չլինեն, որ չդատեն, չբողոքեն, չար բաներ չխոսան, մենք սթափ չենք լինի։ Մենք սթափ չենք լինի, Աստված թույլ է տալիս այդպիսի մարդիկ են, որպեսզի մեզ համար մեր հանդեպ բաներ խոսան, որ մենք ավելի զգոն ենք, ավելի արթուն ենք, որովհետև երբ որ այդ սահմանը որ մտնում ենք 60 կիլոմետրից ավել է, տեղ Թուրքի տարածքով ես գնում, ասենք մի 20 կիլոմետր, 25 կիլոմետր մի պոստ է, մի 25 կիլոմետր մի պոստ է, ոչ մի ավտո տեղ չի կայնում, շուշները պած, որովհետև կայնեցիր կարա Թուրքը բռնի տանի, ոչ ման չես կարան, իրա տարածքով, բայց ասենք, որ գնում ենք, տեղ աշկերներս չրած ծախ, գազը կապում ենք իրար ավտոները կպած, ռոպերն էտ ասեմ, ենոք երևում է, Սամվելը, Սամոյլևմա ենոքը, ասինք ավտոները, որ իրար տեսադաշտի չկորցնենք, որտեղ վտանգավոր է, վախում ենք, բայց որ մտնում ենք հայրը արդեն հանգիստ, կանենք էլ, ինչ էլ ուզենք անենք, ինչի այդ վտանգը ավելի է մեզ արդուն ու զգոն պահում, այդ ձև է, տերը օրհնեն, բոլոր քուրերն աղբերներին, որ դատում են, չարախոսում են, որ ձեր մասին դատում չարախոսում են, մեկ վախեն, անթակառակ ուրախացեք, դատերը թույլ է տալի, որ դուք ավելի արդուն ըլեք, ավելի սթափվեք, ավելի ձևրա ուշադրություն դարձնեք, որ սխալներ չկրկնեք, որ սխալներն որովհետև երկրորդ անգամ այդ սխալը թույլ չտաք։ Դա համար թող Տերը օրհնի, բարեկամներ, եւ խնդրում եմ, որ ձեր աղոթների մեջ հիշեք, եթե Տերը կամենա այս ուրբաթ գիշեր նորից պետքա գնանք, ուզում ենք եղնիկներ գնանք, աբո աղբերն էլ այս անգամ ուզում մեզ միանա, անգարի եղբայրներն էլ, նրանք էլ ուզում են գան, նաեւ պետքա պաշտամունքների մասնակցենք, որովհետև քանի անգամ որ գնում ենք տեղի մեր ժողովուրդը խնդրում է եւ խոստացել ենք իրանց, որ չգիտեմ Կիրակի կգանք թե չէ, բայց հաստատ շաբաթ ուրբաթ այնտեղ պաշտամունքների կլենք, եթե Կիրակի հասցնենք, չհասցնենք, ուղղակի աղոթեք, որպեսզի քուրեր եղբայրներ տեղ հասնեն ամենը, ինչի համար որ գնում ենք։ Գիտեք, երեխեք են, ես ինչ ասեմ, որ սուտ չխոսամ, տասնյակ, մի քանի տասնյակ երեխեք անընդհատ զանգում են։ Այդ կտակարները, որ կարդում են, հարցել են տալիս, հարցնում են, եւ գիտեք, այսօր դուռա բացված, քուրեր եղբայրներ։ Մենք ոչ մի ժամանակ, ես հիշում եմ 92-3 թվերից հետո, պատերազմից հետո, որ մի քիչ անցավ, էլ մենք այդ ավետարանություններ էինք անում, բայց հենց պատերազմը Ղարաբաղի առաջին վերջացավ, էլ այդ հնարավորություններ չունեինք մենք բացօթյա ավետարանություններ անենք։ Ուր մնաց զինվորական տեղամասերը մենք գնայինք, զինվորներին վկայենք գիրք տային, բայց այսօր հարյուրավոր զինվորներ շարժվում են։ Աստված այդ հնարավորությունը տալիս է, համարձակ վկայում ենք, խոսում ենք։ Այս վերջի նախավերջի անգամ քանան կողքից կանգնած էր, դուք տեսաք, գիտեք վերջում այդ քանան ինչ ասավ, եղբայրներ ներկային, ասավ եղբայր ջան, հոպար ջան, ինչով կարամ ձեզ օգտակարել, ասա ինչ ասեք ձեզ անեմ, ասի տղա ջան, ապաշխարի դու, Տիրոջ հետ ապրի, այս գարներն են, որ Աստված քեզ ատավ է որպես հոգևոր ծառայող, իրանց աղոթքի մեջ հոգևոր առաջնորդի, հոգևոր կրթի դաստիարակի։
Սա ասում բացառիկ ողորմությունն է, քուրեր եղբայրներ։ Գիտեք, բավականին ռուսական կտակարաններ է բաժանում։ Քանի մուսուլման արդեն մի երկու մուսուլման անձամբ ասին, մենք մուսուլման ենք, բայց գրքերը վեր կան, ասին դի կարդանք։ Դասին կարդացեք տղեկ ջան։ Մի հատ էլ զավեշտալի դեպք եղավ, ես վերջի անգամ դեսնեց մոդիկ ենք Թուրքին, սենց բարևեցի, մեկը մատները տնգեց, ասես ինչ է կողքից եղբայրեր ասին ու շուտ տալի։ Սենց մատը տնգեմ չգիտեմ, որ մատ ինչ է։ Ասի ոչինչ, դեմի մարդ ասի, Տեր Աստված ասի, ուտեղ մեզ, ես ուրիշ ճիշտ ասենք, բարևեմ, բայց այդ մարդը կարող ասի, որ ես սենց եմ անում, ասի, մտածի ասի, ասում, սպասեք հլա գլխները տիշտի բերենք, կարա մտածի էլի մարդը, ասիում կվերեք մենք ձեզ կանենք, թող Տերը օգնի, քուրեր եղբայրներ, նորից եմ խնդրեմ, պատրաստ եղեք, քուրեր ջան, եղբայրներ ջան, ժողովուրդ ջան, Տիրոջ հետ, ոնց որ եղբայրները խոսացին, մինչև Տիրոջ հետ չմեկանանք, մինչև Քրիստոս կյանքը չապրենք, որտեղ Քրիստոս ինքը կենդանի կյանք է, մինչև այդ չապրենք, երկնքի հետ գործ չունենք, կապ չունի ինչ եկեղեցի ես այցելեմ, ուր ես գնեմ, կապ չունի թե ստեղ ես գալի, ճիշտ է լավ կլի հնես տեղ գնաս, որտեղ հասնես, որտեղ ճանապարհներ կա մարդիկ գնում են, ճանապարհներ կա մարդիկ գնում են, բայց տեղ չեն հասնում, ես տեղից այսօր նորից 2-3 հատ պաշտամունք ունեն, Սպիտակ քաղաքում, Ջրաշեն գյուղում, Ըմի վեր կենամու դեպի Ալլավերդի ճանապարհ նստեմ գնամ, ասեմ գնում եմ Սպիտակ, ես կգնամ, չեմ գնամ։ Ճիշտ է, մարդիկ շատ ժամանակ ասում են, դե ինչ տարբերություն, ես եկեղեցին, ես որեցու եմ եկեղեցու, որեցու եմ հարանվանության չեմ դատում, ես դատավոր չեմ, բայց իմ խնդրանքն ու հորդորն է, ով ոնց գնում է, ուղղակի հնես տեղ գնա, որտեղ հասնի, ճամփի կեսին չմնա, որտեղ այդ Շուշին, եթե խամ մարդը լի իրիկունը գնա, ճամփեն գնում է, ոչ մի զնակ, ոչ մի բան չկա, ուղիղ է ճամփայա գնում, մեկը միատաչ է տեկնում, մեկը ձախ է տեկնում, շպոտվեցի, ձախի տեղը աշտեկվիր, մտնում ես թուրքերի մեջ։ Ոչ մեկը չկա անդեղ, ասենք, ճամփայա, դա լակ չոր ճամփայա։ Եվ դրա համար ասենք, երբ որ գնում ենք, ես աշխատում եմ, որ գիշերը չգնանք այդ ճամփեն, եթե մի քիչ ժամը 6-ին գիշերվա հասնում ենք առավոտվա, ասեմ տղեկ մի ժամի չափ ստեղ աշկերներս կպցրեք, թող մի քիչ դուսը լի, որ մարդ ես, մոմենտի դակ մռախվումա բանա չի պատվես, մտած всё վերջացավ, դու գերի ես։ Դրա համար ժողովուրդ ջան, տեղ հասնելու համար պետք է ճիշտ ճանապարհ ընտրենք։ Իսկ ճիշտ ճանապարհը դա Գողգոթայի խաչի ճանապարհն է։ Տեր Հիսուսը մեզ խոսեց եւ ասեց. «Նեղա ճանապարհը եւ նեղված քա դուռը, որ երկինք հատանան, եւ նրան գտնողները քչերն են»։ Այսօր շատ մարդիկ չեն ուզում այդ նեղ կյանքով գնան, շատ մարդիկ չեն ուզում այդ նեղ դռնով մտնեն, շատ մարդիկ չեն ուզում Գողգոթայի խաչի ճանապարհով անցնել։ Ասեմ ձեզ, առանց Գողգոթա երկինք գոյություն չունի։ Եվ Տեր Հիսուսն ինքն ասեց, ձեզ պետք է շատ նեղություններով երկնքի առկայություն մտնեք։ Դրա համար նորից եմ ասում, Տերը օգնի ձեզ, Տերը զորացնի ձեզ, մենք մեզ նեղություն պիտի տանք, բայց պիտի ուրիշներին օգտակար ու կարեկից ենք, ինչով կարողանանք հասնենք։ Դրա համար դուք էլ աղոթեք, շատ տարբեր մարդիկ տարբեր բաներ են խոսում։ Ղարաբաղցի կես արին են արին, ուրա մեր անժիկ քիրս տեղա, թե չի եկել է, այսօր ասմա տղես ասմա սա Ղարաբաղցիք փախան, մենք մնացինք, կտայիք սպանեի, մի Ղարաբաղցի փախելա, շատ էլ կիրովականցիներ է փախան։ Ես էլ գիտեմ, մարդիկ, որ կիրովականցի, լեննականց երևանցիք է փախան, մի սաղի տանք սպանեք կիրովականցոց։ Ամեն տեղ էլ լավներ կա, վատներ կա, ժողովուրդ ջան, բայց մենք որպես հոգևոր երգեցինք, մենք պետք է պտուղ ունենանք։ Իսկ ամենամեծ պտուղը դա Սուրբ Հոգու պտուղն է, սերը, քաղցրությունը, հեզությունը, ժուշկալությունը, համբերությունը, երկայնամտությունը, հավատարմությունը, այս սա թողնեն են ձևավորվի, ու մենք կարողանանք ուրիշներին կարեկից օգտակար ենք։ Եվ վերջի բանը, որ աղոթքից առաջ պիտի ասեմ, այն ինչ որ դու արել ես, անում ես, ունես, կյանքն քեզ չվերագրես։ Հիշի, դա Աստծո շնորհքն է, որ դա շնորհիվ է ինչ որ դու ես։ Պողոսն ասում է, ես չէ, եթե ես մեկից մի շատ բան արեցի, եթե ես ուրիշներից շատ ծառայեցի, ուրիշներից շատ նվիրատվություն արեցի, ուրիշներից շատ հոգևոր եղա, ուրիշներից շատ սուրբ կյանք ապրեցի, ասում է, դա ես չեմ, այլ Տիրոջ շնորհքն է, որ իմ վրա է։ Իսկ Տերը ինչ ասում, ասում է, այն ինչ որ անում եք, վերջում ասեք, ապրեք, մենք լավն ենք, մենք սուրբ ենք, չէ՞։ Բայց ասում է, անպիտան ենք։ Գիտեք անպիտանն ինչ է, ժողովուրդ ջան։